Ես ուզում եմ, որ դու իմ անունից գնաս ու տենաս Ռաֆին։ Ինչի համար։ Զարմիկի հաղորդագրությունը ժամանակավոր լուծում է։ Բայց էս ալիքի վրա կարելի է հարցը փակել ու ազատվել այդ ուրոդներից միանգամից։ Ի՞նչ ա պետք անել։ Հանդիպի Ռաֆի հետ։ Ասա, որ Թորգոմն անհանգիստ է այդ զաբիսի պահով։ Ճոխացրա սիտուացիան։ Ասա, որ տարբեր մարդիկ են դիմել, ուզում են հասկանան ինչ անեն։ Հետո ավելացրա, որ Թորգոմը պատրաստ է օգնի, դե որ քաղաքում քաոսը չսկսվի։ Ասա, որ ես ուզում եմ առանձին, գաղտնի հանդիպել իրա ու Բեկի հետ, իրանցից լսեմ ամեն ինչ, ու հենց վաղը։ Բայց թող իրանք նշանակեն հանդիպման վայրը։ Աչքից հեռու մի տեղ։ Ու ի՞նչ ա այդ մեզ տալու։ Երբ տեղն իմացան, տղեկը կգան ու կսպանեն երկուսին էլ։ Կասկածներ ունես տղեկի հաշվով։ Տղերքի հաշվով չէ, բայց Ռաֆը միամիտ տղա չի։ Ու եթե հանկարծ կասկածեց, որ ինչ-որ պլան ենք մշակի իրա դեմ, տղերքի հետ մսաղացից դուրս չեն գալու։ Ամեն ինչ կախված է նրանից, թե դու ոնց կմատուցես ինֆորմացիան։ Այսօր Ռաֆին փրկօղակ ա պետք, որ գահից չգցեն։ Ու ես կարամ լինեմ այդ փրկօղակը։ Կանեմ այնպես, ոնց որ պետք ա։ Բայց մի բան էլ կա, որ պիտի իմանաս։ Մանչին են ծեծած ջարդած տարել հիվանդանոց։ Ասում են Ռաֆն ա նակազատ արել։ Նշանակում ա, որ Ռաֆն արդեն կասկածներ ունի Բեկի հաշվով։ Ու այդ ավելի ա հեշտացնում մեր գործը։ Լավ, Թորգոմ ջան։